Ալիևը իր հարցազրույցներում պարբերաբար անդրադառնում է Ռոբերտ Քոչարյանի նախկին նախագահներին ու անընդհատ նշում է, որ ինքը հաղթել է Ռոբերտ Քոչարյանի բանակին օրինակ։ Նույն հռետորաբանությունը մի քիչ այլ ձևակերպումներով օգտագործում է Նիկոլ Փաշինյանը իշխանությունը, նշելով, որ դե ինչ բանակ մեզ ժառանգություն թողել էին, դրանով էլ կրվել ենք եւ տեսեք արդյունքը։ Մոտավորապես նույն հռետորաբանությունն է։ Շատ տեղերում, սա ինչպես կմեկնաբանեք։ Շատ տեղերում իմ մոտ տպավորությունը այդ երկու տեքստը նույն մարդն է գրում, իրենց արտաբերած մտքերի տեքստերը, ոնց որ նույն ստիլիստիկան էլ լինի, նույն մարդը լինի հերինակը։ Ալիևին գրասենյակը անդրադարձավ օրերս։ Իսկապես պարզապես պետք է հիշել, թե ոնց էր Պամիրեն նույն Ալիևը 2000-ական թվականներին, իրոք ինքը շատ նման էր Խոնար Հարսի, շատ։ Դա գալիս էր նրանից, որ մենք ունենք ուժեղ բանակ, մենք հաղթած պետություն ենք, մենք ունենք ղեկավար, որը հասկանում էր ազգային շահերը, որը բանակցում էր այդ դիրքերից։ Հիմա թե ինչի այդ տղ, դե հասկանալի է, հաղթել է, հոխորտում է, իր մոտ շուտ կոմպլեքսներ է, կայն քանթաթ ոնց որ ինքնահաստատվում է, էլի։ Ու մի բան էլ ավելացնեմ, պարզապես փաստերը դնենք իրար կողք, ինչի չկար պատերազմ, հենց իրական խաղաղության դարաշրջանը դա էր, որը պարտադրված էր հայկական ուժեղ պետությամբ, ուժեղ բանակով ու զարգացող պետությամբ։ Որտեվ Ալիևը հասկանում էր, որ 2000-ականներին ցանկացած ոտնձգություն իր համար ավարտվելու է կրախով։ Այդ ժամը մեկ-մեկ աբսուրդ ինչ-որ մեղադրանքներ կամ ցենց ու մարդիկ մեծ մասը մասնագետ չեն, իրանք ունեն չհասկանան։ Օրինակ կարա հարց են չի, ինչի Ռոբերտ Քոչյանը չթրչող այդ բեսպիլոտնիկներ կոչվածներին խփող սարքեր չէր առնում, բայց այն ժամանակ չկային այդ 2000-ականներին բեսպիլոտնիկները Ամերիկայի բանակը երևի ուներ, մենք Ամերիկայի հետ կրվել չենք պատրաստում։ Մոտարապես որ ավելի պարզացնեմ, մեղադրանքը նույնն է, ոնց որ սկսեն ասել, ինչի Ռոբերտ Քոչյանը iPhone-ի զայրադեշնիկ չէր բաժանում ժողովրդին, iPhone չկար։ Բայց մի բան փաստ է, մեր օդը այդ ժամանակ Հայաստանի ու Արցախի օդը իսկապես փակ էր, Ադրբեջանի բոլոր թրչող ապարատները, սկսած ինքնաթիռներից, վերջացրած վերտալյուտներով, Հայաստանի հոբ համակարգը ունակ էր մի քանի րոպեում ոչնչացներ։ Փաստը նա է, որ որևէ թրչող սարք մեր դեպի մեջ չի եկել և որևէ պատերազմ չի սկսել, եթե ինչ-որ մեկին թվում է, որ թուրքերը այդպես բարի կամքի դրսևորում էր, որ պատերազմ չեն սկսում, չէ, իրանք պահ էին մանգալից, երբ որ պետությունը կթուլանա, բանակը կթուլանա, ազգային համերաշխություն չի լինի, կլինի ներքին թշնամանք, փորձառու գեներալները ընդհանրապես կհեռացվեն բանակից, և չսկսելը պատերազմ այդ ժամանակ պարզապես իրանց կարող է անցագործ համարային իրանց մոտ։ Մի բան հիշենք, մենք ունեցել ենք 4 գեներալ գնդապետ, որոնք միասին հայկական գլխավոր շտաբը ղեկավարել են 27 տարի, Սավակուկնի, Արցախինն էլ էլ ավելի շատ։ 4-ից որևէ մեկը մարտական քարտեզ չի տեսել այս պատերազմի ընթացքում։ Որոնք անցել են պատերազմի բովով, հա, որոնք անցել են հաղթական պատերազմի բովով, այսինքն մեր բանակը Ռոբերտ Քոչյանի ղեկավարման տարիներին եղել է մարտունակ, այնքան մարտունակ, որ Ալիևի մտկով նույնիսկ չէր անցնի սկսի պատերազմ։ Իդեպ նույն իշխանությունը նշում է, որ այ ինչ պետք է անենք, որ իդեպ Ալիևն էլ այդ մասին ասում, որ 2-3 տարվա մեջ այդ ստեղծած բանակը կազմակերպեին, որ 44 օրվա պատերազմի ընթացքում պարտվեր։ Ես դες հավատացում եմ, ցանկացած կազմակերպված բան կարելի է նույնիսկ մի ամսվա մեջ քանդել, բայց այ կառուցելը շատ դժվար է։ Այսինքն 30 տարի մեր ամբողջ ժողովուրդը, պետությունը, սփյուռքը զրկանքներով, դժվարություններով, բարդություններով կառուցել էր բանակ, որ ես դες վստահեցնում եմ 2 տարին բավական էր քանդելու, մենք ականատես եղանք դրան քանդելու։ Մի հատ վատ դիսկուրս էր սկսել գնալ բանակի հետ կապված, կներեք, կարող է ընթացքում մեկ-մեկ գործով վարչապետի բառապաշարից օգտվեմ, էլի ոչ։ Ոչ, դասիրակությունից սկսել եմ ներողություն խնդրում։ Որ սոված զինվորները, անթալ լսում են, չեն, որ ազգային ժողովի ամբիոնից հայտնում են, մենք սոված էինք զինծառայության ընթացքում, ես 2000-ականներին եմ ծառայել, սոված զինվոր չեն տես,
հասկանալի է, որ շոկոլադնի կրեմով սնվող զինվորը տնից պետք է գարուցվեր, բայց բանակային ռացիոնի համար սոված զինվոր չի եղել։ Ու դրանով իրանք մի տեսակ որկրամոլի տպավորություն են թողում, ուզում են մեր զինվորին ներկասնել որպես որկրամոլ։ Իսկ մյուս մասը դրա այդ առանց վարտի կրոնի մայկատրոսիկի թեման կներկարտայության համար շատ ծեծված թեմաներից է, որ անընդհատ խոսացվում է։ Ամեն անգամ նայեք 2000-ականներին մոտ 100,000-ից ավել տղա երիտասարդ, իմ ընկերների, իմ զինակիցների, իմ եղբայրներ, այս ազգի ներկայացուցիչներ ծառայել են։ Ինձ ահավոր հետաքրքրում է այդ պահին նստած հասուն տղամարդ, որ այդ թվականներին ծառայել է, ինչ որ մեկ իր քաղաքական նպատակահարմարությունից ելնելով մի դասալիկ, ասում է, որ ծառայել են զինվորները առանց տրուսիկի, այդ տղայի այդ որդին չի նայում, ասի, պա, դու առանց տրուսիկի ես ծառայել, այսինքն հանդուրժում են այդ սուտը կրելով այդ վիրավորանքը։ Նույնպես առանց վարտիկ զինվոր չեմ տեսա, եթե իրանցից ոմանք ծառայել են առանց վարտիկի, վստահեցնում եմ դա եղել է իրենց ցանկությամբ, ու դրանք ծառայում էին զորքից առանձին են տարիների, առանձնացված էին ծառայում, էլի, կամ էլ ճշմարտության համար, որ դեմ որպեսի չմեղանչեն, ճիշտ կլինի այդ ամբիոնից իջնեն, թիկունքի պետը Քոչյանի ժամանակների, Մելքոնյան Գագիկը իրենց պատգամավորն է, մոտենան, ասեն, հետ տուր իմ տրուսիկը, Գագո։ Քանի որ խոսեցինք հայ-ադրբեջանական հարաբերություններից, Ալիև եւ այլն, այստեղ անդրադառնանք Արցախին, հետո վերադառնանք նաեւ ներքաղաքական օրակարգին 2000-ական թվականների սկզբի։ Արցախի հետ կապված կրկին նույն պատմությունն է, հա, այդ թողել եք, ինչպես ասում են, բանակի դեպքում թողել եք, այս բանակով են կռվել, նույնը ասում են Նիկոլ Փաշինյանը, թողել եք այս բանակցային գործընթացը, մենք այս փաստաթղթերն ենք ունեցել, ինչ անենք, պետք է դեք մի հարց եմ ուզում, տամ հեռուստադիտողն է կարող իրանք այսօր ինֆորմացիոն դարը թույլ է տալիս, դա պարզապես բաց են, բաց մաչելությամբ համարյա ամբողջությամբ կադրած մադրիդյան փաստաթուղթը նայեն։ Ես ուզում եմ հարցնեմ, Նիկոլ Փաշինյանը քանի մոմ կվառեր ու քանի գառ մատաղ կաներ, որպիսի այսօր սեղանին դրածելներ այդ թուղթու ինքը ստորագրեր, իհարկե մի բայցով, եթե ինքը թուրքական գործակալ չի, խոսքը մադրիդյան փաստաթղթի հիման վրա, դեր այդ սկզբունքների հիման վրա որևէ փաստաթուղթ, որը մի մասը կա, ինչքան կերազեին, որ այսօր սեղանին դա լիներ, ազգային նվաստացում չլներ, մեր եղբայրներն ու զավակները չզոհվեին այս պատերազմում, մենք ունենայինք իսկապես արժանապատիվ խաղաղություն, ամուր սահմաններ, որը այսօր չունենք, եկեք փաստենք։